Ժամանակի հետ ես սովորեցի գնացողի ետևից ջուր շաղ չտալ, որովհետև գնացողի գնալն է բարի, ոչ թե վերադարձը։ Սովորեցի գնացողի ետևից դուռն ամուր փակել, որովհետև նա, ով պիտի գար, եկավ փակ դռնով։ Սովորեցի արժևորել արարքը, ոչ թե խոսքը, որովհետև խոսքերով բոլորս Աստծո որդիներ ենք, բայց արարքներով մի քայլ ավելին սատանայից։ Ժամանակի հետ ես սովորեցի տեսնել, լսել և վերջապես զգալ ու տարբերել սերը խղճահարությունից, նվիրվածությունը պարտքի զգացումից, հավատարմությունը ինքնախաբեությունից։ Ժամանակի հետ ես շատ բաներ սովորեցի, բայց այդպես էլ չսովորեցի հանուն շահի անինքնասեր, անմարդկային ու անհոգի լինել։ Չսովորեցի թաքցնել սերն ու ատելությունը, ճիշտն ու արդարությունը և այն միամտությունը, որ մարդը դարձի է գալիս, երբ էլ դարձ չկա։ Ժամանակի հետ ես սովորեցի սիրել նրան, ում համար սերը ոչ թե հարմարավետություն է, այլ խաղաղություն, ազատություն և սրտի զարկ։ Ժամանակի հետ ես սովորեցի ոչ թե մոռանալ, այլ չհիշել։